Խորհրդարանում Քարոյանիստեր չկային, բայց լրագրողներն ու պատգամավորները շենքում շատ էին։ Վարչապետի երեկվա հրաժարականը խորհրդարան էր բերել նույնիսկ Գագիկ Ծառուկյանին, ընդամենը կես ժամով։ Ազգային ժողովի այգում նա նախ հանդիպեց ԲՀԿ խմբակցության որոշ պատգամավորների, իսկ ավելի ուշ հայտնի դարձավ, որ կարճապև հանդիպում է ունեցել ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի հետ։ Ինչի մասին է խոսվել հանդիպման ժամանակ, նրան ուղեկցող կուսակիցները չասացին։ Ազգային ժողովի լրատվականը ևս տեղեկություն չուներ։ Դարձյալ վարչապետի հրաժարականը պատճառը, որ Քարյակի հերթական հանդիպումը այսօր տևեց ավելի քան 2 ժամ, քննարկել են ու եկել եզրակացության։ Կառավարության հրաժարականը դա 4 ոչխարական ուժերի համատեղ գործունեության արդյունք է։ Նախագահի հրաժարականի եւ 4 ուժերի համար ընդունելի նոր վարչապետի հարց հանդիպման ընթացքում չի քննարկվել։ Ռուբեն Հակոբյանն ասաց, Քարյակը երբեք անհատների հարց չի դրել։ Շարունակում են մշակել նոր կառավարության գործողությունների այլընտրանքային ծրագիր, որը կներկայացնեն մեծամասնությանը։ Այլընտրանքային ծրագիրը, եթե ընդունվի մեծամասնության կողմից, այդ դեպքում կարելի է քննարկել արդեն անատների, այդ նաև վարչապետի հարցը, որը այստեղ չեմ կարևորում արդեն եւ չի կարևորվի այդ ծրագրի դեպքում, թե վարչապետի թեկնածուն որ քաղաքական ուժից կարող է լինել։ Քանի որ վարչապետի հրաժարականով կանխվեց կառավարությանն ամբստայություն հայտնելու հարցի քննարկումը ազգային ժողովում, ապրիլի 28-ի հանրահավաքը ևս չի կայանա։ Չեն կայանա նաև Գյումրիում եւ Վանաձորում նախատեսված հանրահավաքները, բայց միասնական հանրահավաքի հարցը մնում է Քարյակի օրակարգում։ Երկրում ստեղծված նոր իրավիճակը յուրաքանչյուր ուժ կքննարկի առանձին, իսկ հետո կձևավորեն նոր օրակարգ։ Քարյակը այսօր հաստատել է, որ առաջիկայում ևս կաշխատեն միասին։ Մարիամ Բարսեղյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։